Շնորհակալություն Տիկին Վարդապետյան հաղորդումը ներկայացնելու համար։ Իմ հարցերը կապված են ընտանեկան բռնության, կանանց հանդեպ բռնության հետ։ Ես ճիշտ ասած այս տարի քնչական կոմիտեից հարցում եմ իրականացրել ընտանեկան բռնության դեպքերով եւ ձեր հաղորդագրությունում նշված դեպքերի թվերի հետ որոշ անհամապատասխանություն կա։ Ես ուզում եմ հասկանալ վիճակագրության հավաքագրման մեթոդոլոգիայի ինչպիսի մեթոդոլոգիա է օգտագործում, որովհետև սա նաև պետք է օգնի մեզ ավելի լավ մշակելու քաղաքականությունը, որովհետև ես համենայն դեպս որոշ նաև օնեզդրական բացեր եմ տեսել եւ այս իմաստով կխնդրեմ ձեզ եւս ձեր դիտարկումները անել։ Ընտանեկան բռնության դեպքերով հաղորդագրության մեջ նշվում է, որ կա 4 սպանություն կանանց ամուսինների եւ նախկին ամուսինների կողմից, այնինչ քնչական կոմիտեի տված տեղեկատվության հիման վրա մենք կարող ենք տեսնել, որ այդ սպանությունների թիվը 14-ն է։ Դրանք կատարվել են տուժողի նախկին ամուսնու, թորան, որդու, զուգընկերոջ, նախկին զուգընկերոջ, դստեր ամուսնու կողմից։ Հետևաբար այս ամբողջը ընտանեկան բռնություն է։ Երկրորդ հարցս վերաբերում է, ուրեմն, անկախ տուժողի կողմից բողոք ներկայացնելուն հարուցված քրեական գործերին, 21 թվականին այդ գործերը եղել են 51-ը ըստ հաղորդման եւ 22 թվականին դրանց թիվը կրկնակից ավելի նվազել է, այսինքն 22-ն է դարձել։ Այստեղ հիմնավորում կա, որ այս փոփոխությամբ, քրեական դատավարության փոփոխությամբ վարույթի հարուցելու հարցը լուծում է քնիչը։ Ես ուզում եմ ձեր գնահատականը այստեղ լսել, չկա արդյոք որևէ մտահոգություն այս մասով, եւ հետագայում արդեն որպես արձագանք եւս մեկ հարց կտամ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, Տիկին Բաթոյան։ Վիճակագրության վարման մեթոդաբանությունը ինձ եւս անհանգստացնող հարցերից մեկն է, եւ իմ գործընկերների հետ մենք ներքին գործերի նախարարի, քնչական կոմիտեի, հակակոռուպցիոն կոմիտեի գործընկերների հետ մենք այս տարի հավանաբար վիճակագրության վարման ձևաչափը մի հատ նորից կվերանայենք, որովհետեւ թվերի տարբերություն կա եւ դա պայմանավորված է հաշվարկի մեխանիզմի տարբերությամբ։ Հաղորդումը գրելիս մենք ձգտել ենք մաքսիմալ գիտական հենքի վրա դնել մեթոդաբանությունը, որ եւ մեխանիկական չարտագրել թվերը ոստիկանության վիճակագրական կենտրոնից ստացած քնչական կոմիտեից, որտեղ դատախազությունում հավաքվում են բոլոր մարմինների տված վիճակագրական տվյալները, եւ այստեղ ձգտել ենք լինել մաքսիմալ հավաստի աղբյուրը, բայց այս առումով այո, մենք ոչ միայն ընտանեկան բռնության, այլ եւ ընդհանուր հանցավորության վիճակագրության վարման տեսանկյունից աշխատանք ունենք անելու եւ հանձնարարում ենք այդ աշխատանքը կատարել։ Ընտանեկան բռնության մասով նշեմ, որ հաղորդման մեջ հատուկ ուշադրություն եմ դարձրել այդ հարցին, որովհետև ինձ շատ անհանգստացրեց սպանությունների դեպքերը, որոնք ընդհանուր առմամբ գրված են, որ վրեժի, ամբարյաց կամության հողի վրա կատարված, բայց ցավոք սրտի քիչ չեն դեպքերը, երբ ընտանեկան բռնության դրսևորում է օրինակ սպանությունը, եւ ցավն այն է, որ իրավապահ մարմինները այդ ամբարյաց կամ հարաբերությունների մասին տեղյակ են եղել։ Ես ինքս երկու միջնորդություն եմ ուղարկել այն ժամանակ ոստիկանապետին, դեռ ներքին գործերի նախարարությունը ձևավորված չէր, խնդրելով պատասխանատվության հարց քննարկել, որովհետև ակնհայտ էր վարույթից, որ իրավապահ մարմինները տեղյակ են եղել ամուսնու ոչ ադեկվատ վարքագծի եւ կնոջ նկատմամբ հետապնդումներ ունենալու հակումից։ Այս առումով ընտանեկան բռնության մասով ահռելի անելիք կա եւ հանդուրժողականության ձևավորման տեսանկյունից, եւ ամենակարևորը իրավապահ համակարգի վերաբերմունքի ձևավորման տեսանկյունից, քանի որ ցավոք սրտի ես դեռ նկատում եմ այդ չխառնվելու, չմիջամտելու կամ ինչ որ արհեստական հաշտեցումների գնալու միտումը, իմ կարծիքով դա է, որ հանգեցնում է այդ ողբերգական հետևանքների։ Ինչ վերաբերում է անկախ ուժողի կողմից վարույթներում, այո, նման խնդիր ես ինքս եմ արձանագրել, Գեղարքունիքի մարզում համալիր ստուգում եմ նշանակել, և հիմնական խախտումները վերաբերել են հենց այս դեպքերը չարձանագրելու։ Այսինքն չունեի մեկ դատախազի բացառությամբ բոլորի մոտ այս խնդիրն արձանագրված էր, այսինքն էլի ձգտում չարձանագրելու դեպքերը, կարծես հա չմիջամտելու եւ հանձնառու չլնելու այդ հարցերի քննարկմանը։ Բոլոր դատախազները եւ արտահերտ ատեստացիա կանցնեն, եւ առանձին դատախազներ ինձ մոտ այդ մարզում կոնկրետ
etikai hartser կքննարկվեն եւ կարծում եմ սա եւս համակարգային խնդիր է եւ վերաբերմունք պետք է ձևավորվի հանձնառու լինելու այդ խնդիրներին, այսինքն դուժողին մենակ չթողնել իր խնդրի հետ, որտեվ մասնավոր մեղադրանքի գործերը դրանք ամենահաճախ հանդիպող գործերն են, այսինքն մեր քաղաքացիներն ամենա շատը առնչվում են այդ հանցագործություններին։ Խնդրեմ, արձագանք։ Տիկին Վարդապետյան, այո, գուցե նաև դա է պատճառը, որ հաղորդման մեջ նշվում է, որ ընտանեկան բռնության դեպքերի նվազում կա։ Ես կարծում եմ, սա այն եզակի դեպքն է, երբ մենք չպետք է ուրախանանք այս վիճակագրությունից, այլ հակառակը, սա նշանակում է, որ որևէ բան այնպես չենք անում, որ առնվազն քաղաքացիները չեն դիմում իրավապահներին։ Այս իմաստով, այո, կարծում եմ, որ մենք պիտի նաև հետևողական լինենք, որպեսզի պատասխանատվության ենթարկվեն օրենքը խախտողները կամ բռնություն կիրառողները, եւ վերջին հարցս Տիկին Վարդապետյան, երեխաների հանդեպ բռնության մասին որևէ բան, բացի իհարկե որդեգրման դեպքից, որևէ արձանագրում, եթե խոսքը չէր վերաբերում ինքնասպանություն կատարած անձանց տարիքային խմբին, չկա։ Ես ուզում եմ հասկանալ ամեն ինչ այսքան լավ է մեր երկրում, թե էլի մենք խնդիր ունենք։ Շնորհակալ եմ։ Բնավ չցանկանալով հորետեսական ազդեցություն թողնել իմ ելույթից հետո, բայց սա կարծում եմ էլի վիճակագրության վարման խնդիր է, որովհետև բոլոր դեպքերը մենք ընտանեկան բռնության տրամաբանության մեջ ենք դիտարկում, եւ այս առումով առանձին կարծես սյունակով չենք վարում դեպքերը, բայց համաձայն եմ ձեզ հետ, այս առումով մենք էլի վիճակագրությունը վարման կարգը կատարելագործելու խնդիր ունենք։ Նպատակը ոչ թե խնդիրը արձանագրելն է եւ ներողություն ուրախանալը, որ այդ խնդիրը կա, այլ ազնվորեն նայել այդ խնդրին եւ հասկանալ, որտեղից է գալիս խնդիրը։ Եվ այս առումով, այո, նաեւ իմ հատկապես որդեգրումների գործից հետո իմ անհանգստությունը կանում է հենց լատենտայնության մեջ, երեխաների նկատմամբ կատարվող նույնիսկ ոչ բռնի հանցագործությունների լատենտայնության մեջ, եւ այս առումով մենք էլի հանձնառու ենք վիճակագրական փոփոխություններ կատարելու եւ ավելի ամբողջական տվյալներ ձեզ ներկայացնելու, որպեսզի կարողանաք ձեր օրենսդրական փոփոխությունները հենեք մեր աշխատանքի վրա։ Շնորհակալ եմ։